Երբ Հոլիվուդին անհրաժեշտ է իրական աստղ, միշտ գտնվում է մեկ հայ, Իմ Քերի Ռաֆայելը։ Շատ դրական ֆիլմ էր, ուրախ, հավանեցի շատ կերպարը, Վայքը կարծում եմ, որ փայլուն կատարեց Քերուղի Ռաֆայելի կերպարը։ Երկար խորելու, մտածելու ու ընտանիքը վերանայելու, վերարժեքավորելու հնարավորություն տվեց, շնորհակալություն ենք հայտնում Վայիկին Փիրամզեի, որ այդ առիթը տվեց 1 ժամ ու կես խորելու ընտանիքի մասին, դարձած ինչ է ընտանիքը մեր բոլորի համար։ Ամերիկյան կատակերգության բոլոր օրենքներով այդ ժանրի բոլոր օրենքներով նկարանված ֆիլմեր։ Երեխաները չեն ուզում Վիքենդը քեզ հետ անցկացնել։ Դա միշտ բաների հոտ է գալիս։ Սիրում եմ ես։ Այո, չէ, ես ավելի շատ։ Հաճելի, հաճելի ընտանեկան դիտման համար նկարանված ֆիլմ է։ Ես շնորհավորում եմ Վահիկին, Վահիկին ճանաչում եմ արդեն 11 տարուց ավել է։ Նրա ներկայություններին եմ ներկա եղել, բայց ֆիլմը ճիշտ ասած չէի դիտել։ Առաջին անգամ եմ դիտում, շնորհավորում եմ նրան եւ տա աստված, որ Հայաստանում եւս այս ֆիլմը հաջողություն ունենա, ինչպես որ Ամերիկայում ունեցավ, որտեւ ունի բոլոր նախապայմանները, որպեսզի սիրվի այստեղ։ Շնորհավոր։ Շնորհակալություն Վահիկին, որ գործ անում ամերիկացիների հետ եւ մեր ազգը ներկայացնում ամերիկացիներին, թեկուզ այս տեսակով ապրինքը շնորհավորում եմ իրան։ Նա գիտի բոլոր հարցերի պատասխանները։ Կուզես բաշակտ նայեմ։ Դուք անգամ կարող եք դառնալ ողջ Ամերիկայի քերին։ Իսկ դենից։ Նո։ Մեծ բավականություն ստացա, բավականին լավ թեթև հումորով, հավես։ Ամենակարևորը իմ կարծիքով այն էր, որ ձեր երեխաներին համբուրեք այն ժամանակ, երբ իրենց աչքերը բաց են, այլ ոչ թե քնած են։ Դա կարծում եմ շատ կարևոր է յուրաքանչյուր ողի համար ու երեխայի համար։ Ընդհանուր առմամբ ժպիտ պարգևող ֆիլմ, որին խորտ կտամ դիտել։ Ես շատ սիրեցի Վահիկի դերը եւ շատ սիրեցի ֆիլմը, ես այսպես ֆիլմ վաղուց չէի տեսել։ Ֆիլմում կան շատ նուրբ փոխհարաբերություններ, հայր եւ որդի փոխհարաբերություն, որի մասին կարելի է շատ երկար խոսել, բայց ավելի ճիշտ կլինի մեր հերոստադիտողը դիտի եւ ինքը անի հետեւություններ։ Լավ ֆիլմ է, դիտելու արժանի։ Սիրել առանց նախապայմանների այդ ժամանակ նույն կերպ էլ կսիրվես։ Թե ասացիցդ բան հասկացա ամոթին։ Ես ուզում եմ, որ յուրաքանչյուրը գա տեսնի այս ֆիլմը, որովհետև իր մեջ կար բարություն, իր մեջ կար մեսիջ, իր մեջ կար այն ամեն ինչը, ինչ որ հիմա պետք է իսկականից ընդհանուր առմամբ մեզ շրջապատող մարդկանց։ Եթե ցանկանայի երեխաս տեսներ այսօրվա հայկական շուկայում գտնվող ֆիլմերը, թե սա կնախընտրեի սա։ Իմ Քերի Ռաֆայելը, հունվարի 15-ից Glendale MGM 5 Stars Cinema-ում։